Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայաստանի հարավության օրենսդրության առաջ, որտեղ սահմանադրական կարգ են խախտել, սահմանադրության նորմ են խախտել։ Հայինիքը հանձնվել, հետո նոր սահմանազատման, սահմանագծման կարգ են հաստատել։ Վերջին շրջանում ամենօրյա ռեժիմով Ադրբեջանից Թուրքիայից հայտարարություններ են ինչ ասում, որ խաղաղության պայմանագրի կնքմանը շատ մոտ ենք, հնարավորությունները մեծ են, վերջապես ստացած շրջանում խաղաղություն կհաստատվի եւ նաեւ անդրադառնում են քաղաքական։ Ինչի՞ մենակ է ցեն ասում։ Ասում են մենք մենք այս արագացված գործընթացներ արդյոք ներքաղաղական այս ճգնաժամ պայքարում։ Մենակ չեն ասում, ասում են մենք ամեն կերպ իշխանություններին կօգնենք, որպեսզի կարողանան ռևանշիստական ուժերին ճնշել։ Ասում են, որ կամեն կերպ կօգնենք այս իշխանություններին, իրենց կողքը կանգնացենք։ Լավ եք անում, եթե ձեր ուժերը չբավարարի, մենք ուժեր կուարկենք ձեր մոտ։ Ակցիա են իրականացնում պաշտպանություն իշխող ԿՊԿ կուսակցության։ Իրենց նկարներով, պաստառներով շնորհակալական, այսպես ասած, պաստառներ են փակում աշխարհի տարբեր քաղաքներում։ Միաջակցություն Նիկոլ Փաշինյանի հարավաքներ են կազմակերպում։ Սա դրա շարունակությունն է։ Ինչ է այդ խաղաղության պայմանագիր, չի, նորից են կրկնում։ Դա խաղաղության պայմանագիր չի։ Նա դա զիջումների եւ ամբողջ այդ, այսպես ասած, վտանգավոր գործընթացի ամփոփումը կարող է լինել։ Դրա մեջ ընդամենը ամենագեղեցիկ ու ամենագրավիչ բառը դա խաղաղության բառն է։ Բայց անուն ինչ էլ ուզում ես դի, կարաս մարդ ու նորը ցերեկով սպանես, ասես, սա խաղաղության համար եմ արել։ Գործընթացը խաղաղության գործընթացի համար եմ։ Այսինքն, ինքը էությամբ, ամբողջությամբ այդ խաղաղության կոչոր փաստաթուղթը, ինքը կապիտուլյացիոն փաստաթուղթ է, որով Հայաստանի Հանրապետության դեֆակտո չգոյությունն է փաստելու։ Ուրիշ ոչ մի բան։ Այդտեղ սահմանադրություն, անկախության հռչակագի, պետականություն, պետություն, այս որ այս գործընթացները ծավալում են, ինչի համար է ծավալվում։ Այս գործընթացի մի մասն էլ սահմանամեր գյուղերում արդեն գյուղերի խաչերի լույսերն են անջատել։ Ասում է չգրգրենք ադրբեջանցիների։ Այդ է հայ առաքելական սուբյեկտիվ նկատմամբ ոտնձգությունը, ազգային արժեքների նկատմամբ։ Այդ ցուցակը, որ հրապարակել է, այդ խաղաղության պայմանագրի նաև դրույթների մեջ է մտնում, որ այդ մարդկանց, ով որ մասնակցել է 90-ական թվականների ազատագրական պատերազմին, այդ մարդկանց ցուցակներ են հրապարակել։ Դա էլ է խաղաղության օրակարգի մեջ մտնում, որ Ադրբեջանը պահանջում է Խոջանի ցեղասպանությունը, այսպես ասած, դա էլ է խաղաղության օրակարգի մեջ մտնում։ Ցեղասպանության ուրացումը, որ ուրացել է այս իշխանությունը, դա էլ է խաղաղության օրակարգի մեջ մտնում։ Ցեղասպանությունը ուրեմն Խոջալուի ցեղասպանությունն է, դեից ասեմ, իանտուն է այդ ցեղասպանությունը Խոջալուի։ Այդ է խաղաղության օրակարգը։ Վերջում մենք դիհասնենք, որ խաղաղության բան չկա այդ։ Այս մարդը ամենուր նոր բաներ է պահանջում։ Սրանք էլ հուլ-հունազատ խելոք, Ստեյրած Ալիևի, Էրդողանի գանձերը ստենստած խելոք իրականացում են այդ ծրագիրը, հակապետական դավաճանական։ Եթե խաղաղության բան չկա, այդ փաստաթուղթը ծայրից-ծայր Հայաստանի շահից ոչ մի դրույթով չի բխում։ Թող չլորեստեն մարդկանց։ Շարունակում է քննադատել շարժումը եւ վերցրել նաեւ համեմատականները իրեն անցկացել Արսեն Թորոսյանը մասնավորապես հայ առաքելական եկեղեցին առաջարկել է միացնել դաշնակցությանը եւ միանգամից անունել փոխել։ Արտիստ, սատիստ մեկը ո՞նց կարող է նորմալ լուրջ բանական մի բան ասել։ Այդ մարդը հայտարել է, որ ես աթեիստ եմ։ Ասել է, ես չեմ ընդունում հայ առաքելական սուբյեկտիվ չեմ։ Հայ մարդու ամենակարևոր արժեհամակարգերից մեկը կազմված է հայ առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ լինելը։ Ես հավատքով մարդ եմ, ես նաև կարծիք եմ կազմում այն մարդկանցից, որոնք որ մերժում են հայ առաքելական սուրբ եկեղեցին։ Ընդհանուր այդ մարդը կարոց վեսելածնա շողակատի փողտան հայնի տան, որ ստել քարոզի։ Ես ստեր աչի հերթական ստերի խմբակա։ Չի ասած ստեր քարոզի, ասել եմ շատ։ Հա, դե ստեր քարոզ է, ոչ սուտ քարոզեցին, էի սուտ ասեցին, չէ՞։ Արցախցիների մեր քույր եղբայրների նկատմամբ ապելություն չեն քարոզում։ Քարոզում են, չէ՞։ Այդ էլ քարոզչության մի մասն է, էլի։ Հիմի դուրս եկե եկեղեցու դեմ ազգային արժեքների դեմ, այսինքն ի՞նչ անենք մենք։ Ձեր նման թրքասեր ենք, թրքահապատ ակնենք, ստրուկ ենք, ճոքենք Ադրբեջանի Թուրքիայի առաջ։ Մեր ազգային արժեքներն մոռանանք, ուրանանք ազգային արժեքները, ուրանանք Արցախը։ Իրանք ամբողջ գործնեությունը ուղղացման գործընթացը։ Արցախ ուրացա, փաստերով եմ ասում, ուրացա։
Մեր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք է մտել Ադրբեջան ցիները։ Ուրացան այդ ամեն ինչը, ուրացան։ Մենք ցեղասպանությունը ուրացան։ Ես չեմ ասել, Լեմկինի անվան միջազգային ինստիտուտը արձանագրել է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ցեղասպանությունը ուրանում են։ Կարևոր բաղադրիչ է, չէ՞։ Եկեղեցին ուրանում են։ Իրանց ամբողջ գործունեությունը ուրացումա։ Ուրացումա ու Հայաստանի հայկականության հետ կապ չունի այդ մարդկանց գործունեությունը։ Սրանք ամենը կարան մի քանի օր են վերեն, առանձնեն ընտանեկան բռնության դեմ, վերեն ԼԳԲ-ի քարոզանեն, ընտանիքի արժեքների դեմ գործեն։ Ասենք այդ բաներից ուժեղ են, բայց ինչ վերաբերվում ազգայինին, հայրենիքին, պետականությանը, սրանք կիլոմետրերով հեռու են։ Մի այսքան ցավ ու ապրումակցում է չկա մեջներով։ Ասում են Տավուշը հանձնեցին, ասում ազատագրել են։ Որ իրանց լսես, կասեն 4 գյուղ են ազատագրել։ Ասում են պայմանագրությունը կողոց դի երաշխավորի համար ծարտ են։ Ասենք որ մի հայտարարությունը մեկնաբանում։ Այդ մարդիկ կամ ադեկվատ չեն, կամ էլ մեր նյարդերի հաշվին ու մենք ապրենք։ Այս ընթացքում մի լավ բան չունեն արել։ Մի հատ լավ բան նշի, որ այս մարդիկ մի լավ գործ են արել։ Մի հատ հայրենիքին նվիրված գործ են արել։ Իրանց սիրելի ադրբեջանցիները, իրանց սիրելի, ասում եմ, սիրելի ադրբեջանցիները, ադրբեջանցի զինվորները։ Իրանց սիրելի ադրբեջանցի զինվորները գալիս են ստե մարդ ու գլուխ են կտրել, փարք ու պատվով տանում են, հանձնում են։ Մեր ստեի բողոքով Արցախի քույր երեխաներին կամ Տավուշի մեր ընկերներին, որ ամանամ էր տեկել են բողոքում են, գլուխները ջարդում։ Տեսա, թե ադրբեջանցի մի հատ ապտակ տան, ասեն, եկել ես, թե մարդ ու գլուխ են կտրել, ապտակ տան մի հատ։ Չէ, փարք ու պատվով տանում են, տալիս, ասում են, մոլորված ա։ Իսկ իրա երկրի պետականության համար պայքարով մարդն ապտակում է։ Ու ասում ապտիշի մեքենան, քշում ա մարդկան վրա, ջարդում մարդկան, ու հորդվա։ Ես են օրը քրչական կոմիտեի մել եմ ասում։ Մարդկանց վրա քշում ա ուազ մեքենան, ջարդում ու այդ մարդը մեղավոր չի, ով որ ուազը տակ անգել, էտա մեղավոր, էտա ջարդում։ Այսինքն մեղավոր ես, որ չես զովել։ Ես եթե ուազի տակ ենք ցե, ոչ չես մնացել, դու մեղավոր ես, դու պտի քրյական գործով անցնես։ Այսօր տասնյակ մարդկան, իրանց հայրենիք, իրանց պետականության համար պայքարող մարդկան, շից ու գործեր են սարքել, տալ են բանտերն են լցրել, հիմա էլ ասում են, այս բանը, ինչ այս պայքարը ազնիվ չի, ձեր նա ազնիվ, ձեր որ մի գործն ազնիվ։ Պարոն Դանիելյան, ներողություն ընդհատում եմ, մեկը ռեպորտաժ է պատրաստել Հիրախնորից, արցախցիներն էին իբր թե 2200 դրամով գալիս են Տավուշի համայնքի շարժմանը, պարզվեց ավելի ուշ, որ բարբար է։ Այդ 2200 դրամանոցները իրանք են, իրանք 2200 դրամանոցները, բայց մի քիչ իրանք շատ են ասում, իրանք 2200 էլ չեն, ավելի քիչ չեն, ի՞նչ անշալակում 2200, այ ոչնչություններ, մարդկանց տնավեր եք արել, մարդկանց հայրենիքից եք զրկել, գերեզմանից եք զրկել, պատմամշակութային կոթողներից եք զրկել, հազարամյակներով ապրող արցախցին իր տնից տեղից զրկել է, դուք ո՞ւմ եք ուզում վարկաբեկվեք, այ վարկաբեկեք, այ վարկաբեկվածների խմբակ, ամբողջ ծայրից ծայր վարկաբեկված են։ Ասենք արցախցիներին տիրախավորելով ինձ կշիռը բարձանալու, բարբարը չեն հասկացել, որ հետև այդ բարբարը հետ էլ կապ չունեն, որ հետև այդ հայրենիքի հետ էլ կապ չունեն։ Եթե չեն հասկացել, մի հատ հասկացող մարդու հարցնեին, ասեն, ի՞նչ ա նշանակում էդի։ Եթե բարբարը չեն հասկանում, պիտի մարդկանց վարկաբեկեն, հեշտ ա, չէ՞, դե նոր չեն վարկաբեկել, անընդհատ էլ վարկաբեկում են, անընդհատ։ Ամբողջ այս ընթացքում եւ ոչ միայն այս ընթացքում արցախցիներին տիրախավորել են։ Հիմա Գեղարքունիկում չեն թիրախավորում, մարս պետ կոչեցյալը, ինքը սաղ կյանքը խոպան ա եղել, էմի խոպանչիրը դուրս են եկե բողոք եմ են, ասմա բան արեք, գնացեք ձեր տներով, հիմա էլ էտ խոպանչի մարս պետը արցախցիներին կանչում ասմա սոցիալական ծրագրերից կզրկվեք, հանկարծ միտինգներին չմասնացեք, հանկարծ ձեր բողոքի ձայնը չբարձացնեք։ Մարդիկ են գալիս մոտենում, ասում ա, վախենում ենք սոցիալական ծրագրերից մեզ բան անեն, աջակցությունից մեզ զրկեն։ Էսա բարոյականությունը, այդ բարոյական վաղը միշտ որ Տավուշցուն չեն ասելու, հանկարծ բանը Կիրանցուն ասեն, հանկարծ չմասնակցես, քու հայրենիքը տվել են ադրբեջանցուն, թե չէ այդ ծրագրերից քեզ ի՞նչ, իրանց հիմա ի՞նչ տարբերություն, թիրախավորել ա, ի՞նչ կապ ունի, հետո տենց կտոր կանես սաղինը կթիրախավորեն, իրանց գործը կանեն էլի իբր թե, որ հետո ամեն ինչ որ անում են, դա մենակ
երկու պետության սրտով են ամ թուրքերի եւ ադրբեջանցիների ուրիշ ոչ մի բան չկասկա այդ մարսպետը նույն այսօր ճեպազրույցի ժամանակ նշեց որ չի պատրաստվում հանդիպել Բաղրատ Սփազանին եթե բաց ով է իրան խնդրել որ ինքը հանդիպի Բաղրատ Սփազանին ո՞նք ինչա ի՞նչ կապ ունի Բաղրատ Սփազանի հետ պետք չի հանդիպել պետք է ընդամենը բարոյականություն ունենալ մտ տեսակլնել եւ այդ այդ գոնե այ ալնելու մի քիչ այդ կարողականություն ունենալ Իրա չեն խնդրում մեկ այդ հանդիպել ինչ անել։ Իրա ասում են ձեր պարտականությունները չեք կատարում։ Իրա ասում են ձեր լիազորությունները վերազանցում եք, սպառնում եք մարդկանց, որ հանկարծ չմասնակցեն, դրա համար կրելու եք պատասխանատվություն։ Պատասխանատվություն եք կրել։ Շնորհակալ եմ։